Սամանագից, ամեն մի արդյունի մեկ պատասխան։ Նա խոսենք ընտրությունների արդյունքների մասին, ընտրությունների արդյունքները բոլորը գոհացուցիչ են։ Ոչխարակազմը այդպես էլ չհասկացավ հայրենիք, կամ իրենք իրականում ով են, ոչխար են, թե մարդ են, թե ավելի սարսափելի անասը։ Մի քանի ֆիլմում նշում եմ, որ ես վիրավորում եմ, ես ընդհանրապես վիրավորելու ցանկություն չունեմ, ոչ ոքի ընդհանրապես ես չեմ վիրավորում, բայց կան երևույթներ, որ պետք է անվանել իրենց անունով։ Այսինքն, Հայաստանի 55%-ը Նիկոլի խեղկադակությունները և աշխարհի մոտ պատվազրկությունը համարում է դա լավագույն միջոց և ընդրում Նիկոլին։ Այսինքն, ազգի 55%-ը այդ ընդրողների ցանցարներ են կամ խեղկատակներ, կան Նիկոլը, 20%-ից ավելը գտնում է, որ բռնաբարվելը շատ լավ բան է, և միգուցե հոմոսեքսուալիստներն են դրանք, Ռոբերտ Քոչարյանի մասնակիցները, ընդրողները, և մի 5-6%-ը Մուտիլովկի մասնակիցները, նաև Սերժ Տարիմանով։ Բանից դուրս է գալիս, որ Հայաստանում նորմալ ուժերին կամ նորություն մտցնելու ցանկություն չունեն, այլ սիրում են ցանցառություն, խեղկադագություն, բռնաբարություն, բռնաբարվելություն և Մուտիլովկա։ Այսինքն, Հայաստանում հայ չկա, կան միայն հայկական ազնագրով տականքներ, որոնց դա է միայն ձեռք տալիս այդ երեք երևույթը՝ բռնաբարվել, խեղկադագություններ անել և Մուտիլովկա, ուրիշ ոչինչ չկա այդտեղ։ Ոչ մի ծրագիր, ոչ մեկն էլ այդտեղ չուներ, ոչ մի նորմալ խոսք ասելու ձև ոչ մեկն էլ չուներ։ Եվ երբ որ դիտում ես ժողովրդին, որ խոսեցնում են ժողովրդին, տեսնում ես, որ այդ մակարդակը զերո մակարդակի շատ ցածր է, թե գյուղերում, թե քաղաքներում մակարդակ չկա, մարդիկ իրենց վրա չեն աշխատելու, չեն էլ աշխատում մարդիկ, որպեսզի հասկանան աշխարհը, հասկանան իրենք ով են, ինչի համար աշխարհ եկան, ինչի են ապրում, ինչի են գնալու այս աշխարհից։ Միայն մտածել, որ տղամարդ եմ, հա, այսօր էլ մի կտոր հաց բերեցի տուն, դա այդպես չէ, կամ հայ կինը միշտ եղել է իր բարձության վրա, այսօր հայ կանաց խոսքերը լսելով ուղղակի սարսափահար ես լինում, որ դրանք նույնպես կոչվում են հայ կին։ Աշխարհի համար առաջի գենը դա հայ կնոջ գենն է, որը չի փոփոխվել և միշտ մնացել է սուրբ, բայց այսօր ինչը փաստ է, այն էլ տեսնում ենք։ Եթե դուք ուզում եք տեսնեք իրականությունը, ապա իրականությունը այսպիսին է։ Համաշխարհային կառավարության և աշխարհը հսկվելու, կառավարվելու բուրգը, որ այսպիսին է, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան տեսնում են այս պլանկայից ներքև ժողովրդին, պետության մեջ բնակվող բնակչությանը, և տեսնում են պետություններ Ռուսաստան, ԱՄՆ, Ֆրանսիա, Թուրքիա, Եվրամիություն և այժմ նաև Ադրբեջան։ Նրանք դրանից այն կողմ, նրանց ուղեղը այդքան զարգացած չէ, որ դրանից վերև նրանք տեսնեն կամ հասկանան աշխարհում ինչ է կատարվում, եթե նույնիսկ փորձես բացադրել, նրանց դա պետք էլ չէ, նրանց դա անհրաժեշտ էլ չէ, քանի որ նրանք ծառայում են իրենց տիրոջը, և իրենց տիրոջը ծառայելով շատ գեղեցիկ ձևով ոչնչացրեցին Հայաստանը։ Իսկ նրանց գլուխ գործոց, նրանց հայ Լևոն Տեր Պետրոսյանը տեսնում է նաև սիոնիստներին, Մասադին և Մասոններին, և նրա կարծիքով ինքը ավելի բարձր մակարդակի վրա է, և նրա նշաձողը ավելի բարձր է, քան այս երեք տականքների նշաձողը։ Բայց Լևոն Տեր Պետրոսյանը, որը սնվում էր, իր հրանգները ստանում էր
մասոններից, Ստամբուլյան արևելյան ճյուղից, որտեղ նա միշտ էլ գնացել է մասոնների հավաքներին, Հայաստանում այդ մասին կառավարական օրգանները լռում էին, թե ուր է Լևոնը կամ ուր է գնացել, ինչ է գնացել։ Եվ ահա Լևոնը քանդեց Հայաստանի ֆունդամենտը։ Պետությունը չունի ֆունդամենտ, եթե նրա գործարանները, ֆաբրիկաները ավիրված են։ Լևոնը ամբողջությամբ Հայաստանը ավիրեց, վաճառելով Իրանին, Թուրքիային գործիքները, սարքավորումները, հաստոցները, այժմ, որ Թուրքիայից դուք գնում եք այդ հագուստները, դա հայկական մեքենաներով են կարված, որը կարող էին նույնը կատարել հայ կանայք, որոնք կունենային աշխատատեղ Հայաստանը։ Ինչ արեց Լևոնը? Լևոնը նախ ոչնչացրեց մարդ արարածին մարդու մեջից, բոլորին դարձրեց ստրուկներ, ընչազուրկներ և ամենաներքին մակարդակի, որպեսի դրանով բավարարվելով ապրեն կամ հեռանան Հայաստանից, որից հետո նա կառավարությունը սահուն ձևով հանձնեց Ռոբերտ Քոչարյանին, որը շարունակեց այդ ավերումը, բանկեր և հանքեր վերցնելով մի մասը իր ձեռքը, Հայաստանի կեսը այսօր ոֆիցիալ գտնվում է Ռոբերտ Քոչարյանի ձեռքում, որից հետո Սերժ Նարիմանովին, Սերժ Նարիմանովն էլ ինքը գիտեր ինչ է ստացել և ինչ է անելու և եղբայրների հետ ինչ կարողացան, կրպեցին, ջարդեցին, փշրեցին, ավերեցին, երկիրը դարձրեցին ավերակ։ Եվ որ Պուտինը Սերժ Նարիմանովին ստիպում էր, որ նա պետք է հանձնի Արցախը, նա ստեղծեց Ղարաբաղ Սասնածրեր գործողությունը, Ժիրիկի, Վարուժանի և Ժիրիկեն շեֆ այդ երկար բոյով այդ անասունը, որը նաև Սորոսի անդամ է, Կարեգին Չխմաջյան, ինչ դրանց միջոցով ստեղծեց Սասնածրերը և այդ տեղ թակարդի մեջ ընկան Պավլիկը, Արայիկ Խանդոյանը, Ձեդը և այլ հայ իրոք ազնիվ մարդիկ, և Պավլիկը հասկացավ, ինքը դուրս եկավ, որ իրեն գնդակահարեն, բայց միայն մասնակի խփեցին, Արայիկ ամոթի չգիտեր ինչ աներ հանձնվելու պահին, և Վարուժն էր միայն ուրախ և Ժիրիկը, որ կատարեցին իրենց տեր Սերժ Նարիմանովի հրահանգը։ Իշ Չուխաջյան կոչվածը, Գարեգինը իբր պահեր մտել և միայն ծիծեռնակաբերդում նրան բռնեցի և Նիկոլը նրա հետ խոսեց, նա ազատության մեջ։ Այս ամբողջ ցիրկը դիտելուց հետո Պուտինը ստիպում էր Սերժին, իսկ Սերժը ասում էր, որ պատրաստում է մի քիչ էլ համբերեք կտամ, և կառավարությունը հանձնեց Նիկոլ Փաշինյանին, որը ոչ միայն Արցախը, ոչ միայն Հայաստանը, այլև եթե Եվրոպան էլ լինի իրենը, առանց աշխտարտելու բոլորը կվաճարի, քանի որ նա հոգեկան հիվանդ է։ Եվ նրան հսկում է Աննան, Աննա Հակոբյան կոչվող ջհուդը, որին տալիս է մեկն միշտ անընդհատ նրա հոգեմետ դեղերը, և Նիկոլի ասաց ցանկացած արտահայտություն, դա ազգադավի Սրիկայի հոգեկան հիվանդի արտահայտություններ։ Ահա այն ամենը, որ կատարվում է Հայաստանում, և ամենասարսափելի բանը, որ կատարվեց այս օրերին, նորից ընտրվեցին Նիկոլը 55%, այսինքն Հայաստանի բնակչության 55%-ը ցանցար աննորմալ հոգեկան հիվանդներ է։ Ես ասելու ուրիշ ոչինչ չունեմ։ Եթե մի մարդ, որը խոսում է ասելով, որ հնարավոր է ինքը իր արփի 4 տարեկան երեխայի հետ քնի, կենակցի, և դրան նորից ընտրվում է, այստեղ որտեղ մնաց հայը, որտեղ մնաց խելքը, որտեղ մնաց թասիբն ու նամուսը, այսինքը 55%-ը դա աղբ է Հայաստանը։
Նույնը շեշտեցի, Ռոբերտ Քոչարյանի 21-22% դրանք դոֆել սիրողներն են, որոնց ավելի հաճելի է դոֆեն, քան նորմալ մարդու նման ապրին։ Եվ մուտիլովկով զբաղողները 5% զբաղեցրեցին, 5-6% չհասցրեցին նույնիսկ 6%-ի։ Սերժ Նարիմանով, այսինքն, այնպես Մուկուչյանը կազմակերպեց, ինչպես վերևից ծրահանգված էր, և բոլորը ստացան իրենց արժանի թվերը, իսկ նրանք, ովքեր պետք է հասնեին ազգային ժողով, այդպես էլ չանցան, որովհետև այդտեղ ազգ չկա, այդտեղ չկա հասարակություն, այդտեղ կա միայն ամբող, որոնց հեռուստատեսությամբ, թե ալիքներով դիտելով, հասկանալի է, որ ընտրողների 99%-ը մակարդակ չունի, ոչ միայն մակարդակ չունի, խելք չունի, ոչ միայն խելք չունի, խելքի հետ միասին նաև պատիվ չունի, հասկացողություն չունի, և դրանից ինչ եք պահանջում։ Լևոնը փչացրեց այդ բոլորին, բայց բացի այդ էլ չկրկնեմ, կոմունիստների ժամանակվանից ես գիտեի, որ հայերի 90%-ը կարդալ չի սիրում, և միգուցե ավելին, իրենով զբաղվել չի սիրում, և բացի դա նաև բոլորը միայն խոսացող են, խոսացող մի փոքր հետո արդեն լրող, քանի որ դրանից այն կողմ նրանք չեն հասկանում, ինչպես նրանք չեն հասկանում այս ամեն ինչից այն կողմ։ Եթե մենք վերցնում ենք պորնոգրաֆիայի, ապա Անգլիայի թագուհին հայերիս նկատմամբ կատարեց անգլիական թագավորական ընտանիքի վերջին պորնոգրաֆիայը։ Հետար Ալևի հետ հանդիպել է, թե չէր հանդիպել, դա թողնենք մի կողմ, հանդիպել է, երկրորդ անգամ նրա լակոտի այս ոչխարի հետ հանդիպելուց, այս ոչխարը նրան տալիս է Շուշի մի նկար, յուղանկար, միևնույն ժամանակ Ղարաբաղյան ձիեր է նվիրում Անգլիայի թագուհուն։ Այդ մասի ես ունեմ ֆիլմ, որ մոտ ժամանակներս նաև այնտեղ է լինում Սերժ Նարիմանովը, կաթողիկոս կոչված Արմեն Սարգսյանի մի շնորհությամբ, և թագուհու հետ են հանդիպում, և Չարզին ու կնոջը հրավիրում ռեստորան, 100,000-անոց ռեստորան, փակում այդտեղ հաշիվը, բայց կարող էին խոսալ Հայաստանի ապագայի մասին։ Իսկ Կաթողիկոսին և Սերժ Նարիմանովին հետաքրքիր էր, որ Անգլիային վաճառելով, ոչ թե վաճառելով, նվեր տալով հայկական հանքերը, իրենց տոկոսը մի փոքր ավելանար, ոչ թե նրանց հետաքրքիր էր, որպեսզի փրկեն Հայաստանը, այլ իրենք ավելի շատ լափեն այդտեղից, և որքան հնարավոր է Հայաստանին ավելի շատ նեղեն, բայց իրենց տոկոսը ավելանա, քանի որ այդտեղ նաև թագուհին թագավորական ընտանիքը իրենց վասալների միջոցով դնում են հարցեր, որ ժողովուրդը պետք է ստանա այսքան տոկոս, վաշխառուները այսքան տոկոս, մնացածը բոլորը պետք է գա Անգլիա, քանի որ դա ամբողջ հարստություն է, երկրագնդի դա անգլիական է, և այդպես էլ կատարվեց, իսկ Ալևը, որը կասնահարված մարդու կացնով սպանողին, տալիս է հերոսի կոչում այդ անասունին, և թագուհի կոչվածը բռնում է նման տականքի ձեռ։ Թագավոր թե թագուհի իրավունք չունի, հարգելով նա իր, կարելի ասել, ոչ թե պաշտոնը, իր աստիճանը, նա իրավունք չունի բռնելու նման սրիկայի ձեռ, և նույնիսկ ապտակելու իրավունք չունի, նա պետք է ոտքով ցույց տար, որ այս շեմը դու իրավունք չունես մտնել, կամ ընդհանրապես նա պետք է չգնար այնտեղ։ Բայց նույն տականքը ինքն է Անգլիայի թագուհին, որը իր տղա Չարզի միջոցով երկուսով սպանեցին պրինցեսա Դիանային, Չարզի կնոջը, քանի որ նա դեմ էր կանգնել անգլիական կառավարության կատարած բոլոր սրիկայություններին մարդկության հանդեպ։ Եվ ահա թագուհի կոչված այս պոռնիկը շնորհավորում է, սա վերցրած է ռուսական Սպուտնիկից, քանի որ չգտա օրիգինալը, նախորդ ֆիլմերում շատ, 16 թվականների ֆիլմերում ես ունեմ, որ Ալևը գնացել է սրա մոտ և նվիրում է այդ ամենը,
Եվ շնորհավորել է Ալևին Ադրբեջանի 100 ամյակի կապակցությամբ. 100 ամյակի կապակցությամբ մի ցեղի, որի պատմությունը 100 տարեկան է, և այդ 100 տարեկան ցեղին հրահանգ է տալիս ոչնչացնել 55,000 տարյանոց ազգին, ազգին, որը արարիչն է հանդիսանում երկիր մոլորակի, բացի դա անգլիան ազգ է, հայերը ազգ է, եթե ազգը հրահանգ է տալիս ցեղին ազգին վերացնելու, ուրեմն նա կամ այդ ազգից վախենում է, կամ ինքը այնքան տականք է, որ ինքը հնարավորություն չունի ազգին վերացնելու, իր ինքնությունը չպարզվելու համար, և դա անում է այլ ձեռքերով։ Եվ չմոռանանք ասել, որ Հայաստանի հայերի ցեղասպանության 100 ամյակին 15 թվականին 2000 Prince Charles-ն ու Կարոլը գտնվում էին ոչ թե Հայաստանում, ինչպես այս տականք Պուտինն էր, այլ գտնվում էին Թուրքիայում, և խնդրեմ այսքանը կարդացեք, չեմ էլ ուզում այս մասին ասել, նորից ռուսական Սպուտնիկից է վերցրած։ Եվ այս նկարը ինչ եմ տեղադրել, որ տեսեք դեռ հին Պուտինի, առաջին Պուտինի ժամանակվանից, որքան սերտ կապերի մեջ է եղել Թուրքիան Ռուսաստանի հետ, Ռուսաստանի շուկաների մեծ մասը մրգերով, բանջարեղենով բավարարում է Թուրքիան, ոչ թե Ղազախստան, Կիրգիզստան և այլ ասիական երկրներ կամ թե գուս Ադրբեջանը, այլ Թուրքիան կամ Վրաստան, Հայաստան, Մոլդավիա և այլն, Բելարուս, Ուկրաինա, այլ միայն Թուրքիան։ Եվ միևնույն ժամանակ Մկնիկը, Հայաստանի վարչապետ Մկնիկը Սերժիկի ժամանակ, մուկը խնդրում է նաև Մեդվեդևին, որ թուրքական ապրանքը թույլ տրվի անցնել Ռուսաստան։ Նույնիսկ Մեդվեդևը զարմանում է, թե ինչ է ունիս այստեղ, որ թուրքական ապրանքը Հայաստանով գա և մտնի Ռուսաստան, երբ որ հայերի արտադրած պամիդորը և այլն փչանում էին, ծիրանը փչանում էին Հայաստանում։ Դա Հայաստանում, եթե դուք կգտնեք մի ղեկավար, որը չի գործակցել թուրքերի հետ, որը եղել է հայ, որը հանում փողի, չի գնացել կեղծիքի և ազգադավության, ապա խնդրեմ ասեք, գոնե մեկին նշեք, որ այդպիսին կա, բոլորը սրիկաներ են։ Եթե մենք նայում ենք այս 4 տականքների դիմագծերին, եթե ունեք մի փոքր հոգեբանի հատկություն, կամ կարողանում եք աչքերից կամ դիմագծերից կարդալ մարդուն, ապա կարող եք հասկանալ, որ այս աննասունները միայն կիսախելագարներ են, կիսատ աճած անձնավորություններ են, որոնք այսպես թե այնպես պետք է ոչնչացնեին ամեն ինչ իրեն ճանապարհին։ Եվ դա պատահական չէ, որ անգլիացիք ընտրել էին Լևոն Տեր-Պետրոսյան, կոչված այդ տականքին, Աբիժնիկին, հոր կողմից, իր կողմից, որը պետք է ոչնչացներ Հայաստանը, կամ Ռոբերտո Մուդովին, որը մի Սարոշկով էր, և այն նրան Արցախում էլ էին նեղում, Հայաստանում էլ էին նեղում, և բազմաթիվ կեղտոտ բաներ ասում նրա հասցեին, և ինքը չլինելով հայ, նա պետք է նստեր և սկսեր բռնաբարել վերևից ներքև բոլորին, և որը դուր է եկել ինչ-որ 22%-ի նորից ընտրել են այս բռնաբարողին, որը Հայաստանի կեսը բանկեր հանքեր վերցրել է իր ձեռքը, և որից հետո գալիս է Սերժ Նարիմանովը, այս բոլորի մեջի ամենից խիտրի և ամենից կազմակերպված ազնավորությունը, այո, ավելի կազմակերպված, քանի որ Ռիտա Սարգսյանը նա մահացավ և համբարձվեց, ինչպես Քրիստոսը, և մի գուցե ինքն էլ կատարի նույն պրյոմը, և անհետանան ամուսին և կին միայն համբարձվեն եվրոպական որևէ երկրում, և եղբայրները նույնպես անհետացել են, ինչպես անհետացել են եղբոր որդիները և բոլորը։ Ինչն է այստեղ հարցը? Այստեղ հարցը նա է, որ բոլորն էլ սրանք փախչող են, բոլորն էլ սրանք փախչող են, հետագայում մենք շատ լավ հիշում ենք, բացի լավ հիշելը, մենք վերջին 16 տարվա ինչ ընտրություններ եղել է, բոլոր ցուցակները մենք
կարողացել ենք վերցնել և կոպյաներ անել շատ արագ ձևը։ Ունենք այդ բոլորը և գիտենք բոլոր տականքներիդ, որ տականքը որին որտեղ է ընտրել։ Դուք պետք է գաք Եվրոպա, դուք պետք է գնաք Ամերիկա և այլ երկրներ, և այնտեղից մեզ պետք է հայտնեն, որ Պողոսյան Պողոսը եկել է Ամերիկա ընտանիքով Սիրանուշ Վարդանյան իր կնոջ հետ։ Եվ մենք նայում ենք Սիրանուշ Վարդանյանը ընտրել է Նիկոլ Փաշինյանին, նրա ամուսինը Պողոս Պողոսյանը ընտրել է Ռոբերտ Քոչարյանին, և ասում ենք, այ ընկեր, այսինչ ես էսպիսի բան արել, չէ որ դու վաճառեցիր քո երեխաների քո թոռների ապագան, միևնույն ժամանակ ոչնչացրեցիր մեր սուրբ երկիրը, դե գլուխդ դիր այս քարին, որպիսի կտրենք գլուխդ, որովհետև այդտեղ գլուխ չկա։ Նույնը սրանց, եթե սրանք լավ հասկանան պատմությունը, ապա կհասկանային, որ նույնիսկ ռուսական ցարին ընտանիքով ոչնչացրեցի, նույնիսկ Ռուսաստանում հեղափոխություն կատարած, իրականում հեղափոխություն կատարած լատիշական Ստրելկովի այդ դիվիզիայի, որը հսկում էր իբր ցարին հետո անցավ Լենինի կողմը, նրանց վերջում հեղափոխության ավարտի ժամանակ բոլորին Սիբիրում գնդակահարեցին մեծից մինչև փոքր, և սրանց թող չթվա, որ իրենք կենդանի են մնալու կամ իրենց լակոտների հետ, սրանք բոլորը գնդակահարության հոդվացի տակ են, թե մեր կողմից, թե այլոց կողմից։ Եվ այստա ինչն է կարևորը, եթե, ինչի համար եմ այս ֆիլմը պատրաստել, եթե ինչ-որ մեկը ցանկանում է Հայաստանում ինչ-որ դատավարություն, դա պետք է լինի հայ աստվածների դատավարություն, ոչ թե Նյուրնբերգյան և այլն, և այլն, և այլն, հայ աստվածների դատավարություն։ Լևոն Տեր-Պետրոսյան կոչված տականքին ինտերնետով մտցնում են և նրա մոտ նստում օպերատորներ մի քանի հոգի, և աշխարհի հայրս նրան տալիս են հարցեր, այն հարցերը, որոնց տակից նա չի կարող դուրս գա, և նա պետք է պատասխանի այդ հարցերին, ինչի էր Վրաստանին վաճառում, ստեղծում մութ ու ցուրտ տարիներ, ինչի չէր թողնում քուր Արաքսյանը վերցնեն, ով էր նրա հանք տվել, ով էր իրեն նշանակել, ինչու էր գործարանները քանդում, ինչի բերեց Ռոբերտ Ումուդովին և Սերժ Նարիմանովին Հայաստան, և տարբեր տիպի նման հարցեր։ Եթե ցանկանում են նրանք և պատիվ ունեն և տղամարդ են իրենց համարում, կարող են ինձ հետ մենամարտի մեջ մտնել, 10 րոպեում ցանկացածին 4-ին էլ մերկացնեմ, եթե չմերկացնեմ, ես ինձ կգլխատեմ, եթե ցանկություն ունեն և տղամարդ են իրենց զգում, թող մենամարտեն ինձ հետ։ Եվ այստեղ կարևոր մի հարց նաև, այստեղ Նիկոլի ընտանիքն է դրված զոհասեղանի առաջ, որին պատրաստվում է Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով, և դաբրոն տվել են նաև Պուտինը և Լևոն Տեր-Պետրոսյանը։ Նիկոլ Փաշինյանը ինչ պետք է կատարի այս սրիկատ տականք։ Նիկոլ Փաշինյանը պետք է Ամերիկայի հետ կնքի պայմանագիր, Եվրոմիության հետ միևնույն ժամանակ, ՆԱՏՕ-ի հետ, և որպեսի ՆԱՏՕ-ի զորքերը ներխուժեն Հայաստան և Արցախ, և միևնույն ժամանակ Ռուսաստանին դուրս հրավիրի Հայաստանից։ Այսպես թե այնպես Հայաստանը կործանվելու է, ՆԱՏՕ-ի զորքերը լինեն այստեղ կործանվի, թե ռուսական, խայտարակ ձևով մենք գնում ենք կործանման։ Եվ այնտեղ Նիկոլը պետք է հայտարարի այն, ինչը ին ձայնագրություններ ունի իր և Պուտինի խոսակցությունների, ինչպես է Պուտինը իրան ստիպել այս տալ, այն տալ, ինչպես է Ռոբերտ Քոչարյանը Սերժ Նարիմանովի իրեն զորքերին հետ պահել, որպեսի չկռվեն, կամ հանձնել Ադրբեջանին տվյալներ, թե որտեղին զորքեր են, նրանց գլխատեն հայերին, և նման տիպի տարբեր բոլոր հարցերի պատասխանը Նիկոլը պետք է տա հայ ազգին, աշխարին, ՆԱՏՕ-ին, Եվրոմիությանը և Ամերիկայի Միացյալ Նահանգների, և դրանից հետո սկանդինավյան խաղաղապահները, որոնք ավելի լուրջ են, քան մյուս խաղաղապահները,
հսկեն ամբողջ Հայաստանի սահմանը, բացի Վրաստանը, Թուրքիա, Ադրբեջան և Արցախի սահմանները, և միևնույն ժամանակ մեծացնելով Արցախի տարածությունը, քանի որ Արցախը պետք է այդքանը չլինի, քանի որ դա դավադրություն էր Ռուսաստանի կողմից, և Ռուսաստանը ինքն է վաճառել հայկական հողերը, որը ինքը իրավունք չունի վաճառելու հայկական հողերը Ադրբեջանին. Դա Անգլիային նույնպես մեծ սյուրպրիզ, որ դու որքան էլ աշխարհի տեր ես, քո գլխի վրով թռչելով ռուսը վաճառում է Ադրբեջանին հայկական հողեր. Նիկոլը պետք է այդ ամենը ի ցույց տնի, և իրականում Պուտինյան Կրեմլյան կառավարությանը Ռուսաստանի դնի իր տեղը, և հայտարարի, որ Բելարուս, Ղազախստան, Ռուսաստանի բնակչություն, ինչպես նա իր գործընկեր Հայաստանին դավաճանեց ամենավճռական պահին, նույնպես նա կդավաճանի և ռուսը, Ռուսաստանի բոլոր ազգերին, և Բելարուսներին, և Ղազախստանին, և մյուսներին. Դրանով կլինենք վրեժ խնդիր, և միևնույն ժամանակ պատիվը հետ կբերի Նիկոլը դրանով. Եվ Ալևը այլևս մեզ մեջ չի խոսի, որ պատերազմը ինքը կրեց, այլ պատերազմը վաճառեց Սերժ Նարիմանովը, Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, Նիկոլը նույնպես, բայց Նիկոլը որպես ներկա վարչապետ կուզեր հաղթեր, Պուտինի հետ համատեղ ձևով, որին մասնակցեցին Էրդողանը, Ալիևը, Լուկաշենկոն, Ղազախստանը, Ուկրաինան, և միևնույն ժամանակ միայն Հայաստանին փորձում էր օգնել Շվեդիան, չմոռանանք ասել, միակ նորմալ և նետրալ երկիրը աշխարհում. Եվ այսօր այս չորս սրիկաների ճակատագիրը մազից է կախված, ոչ թե հայերիս կողմից, այլ իրենց տերերի կողմից, քանի որ նրանք այս պահին այլևս չեն կարող այդքան կտրուկ քայլերի դիմելով ոչնչացնել Հայաստանը, և իրենք հենց իրենց տերերի կողմից գնում են կործանման։ Այն ինչ նրանք պետք է կատարեին, արդեն կատարել են։ Իրենք այլևս հարկավոր չեն իրենց տերերին։ Եվ զգուշացնում եմ այս տականք սրիկաներին, Լևոնից բռնած մինչև Նիկոլ Փաշինյանը, դուք այլևս պետք չեք ձեր տերերին։ Իսկ նրանց տերերը, ինչպես Շանտն է ասում, ոչ թե այդպիսին է, որ Պուտինն է նրանց տերը, և Շանտն էլ այստեղ իր մուտիլով կեքն է խաղում, պատասխանեմ Շանտին, որ դու նույնպես ինչ-որ մի մարդ ես, որը նաև սրանց նման խաղում է իրենց խաղը, Լևոնը ինքը խաղում է երրակի խաղ, մի անգամից նա Ստամբուլյան Մասոնյան խմբի անդամ կատարում է Մասոնների հրանգը, Ռուսաստանից կատարվում է Կաչետկովի այն ժամանակվա հրանգները, մինչ օրս այլ հրանգները կատարում, Սերժն ու Ռոբերտը, դրանք ԿԳԲ-ի անդամներին, բայց Լևոնը նաև Մասադի գործողություններն է կատարում, իբր նաև Ամերիկայի գործողություններ, բայց ընդհանուր հաշվով բոլորը կատարում են ոչ թե Ռուսաստանի, կամ Մասադի, կամ Սիոնի, կամ Մասոնների արարքները, այլ կատարում են Անգլիայի ցանկությունը, առաջի փորձը հայերի վրա, թե ինչպես կդիմանան Սովին, Ցրտին, Խավարին, Աղքատությանը, պատերազմներին, նոր մյուսները, պայրաթարներին, նոր մյուսները կօգտագործեն համաշխարհային փորձով, եթե հայերը չկարողացան լավ դիմադրել, ապա աշխարհը ավելի շուտ կպարտվի։ Դա առաջին փորձն էր, առաջինը մեզ են կրիստերի տեղ դրած փորձում, հետո փորձելու են այլնի վրա։ Եվ այսա եթե ցանկանում եք իմանալ, թե ինչի եմ ես պաշտպանում Սամվել Բաբայանին, ապա Սամվել Բաբայանը որպես զինվորական մասնագետ, շատ բարձր մասնագետ է, բացի դա հմուտ է, բացի դա ունի խելք և պատիվ, և միևնույն ժամանակ ինքը ազգությամբ հայ է, և միևնույն ժամանակ նրան հետաքրքիր է, որ Հայաստանը լինի ընդհանրապես քարտեզի երեսին աշխարհում։ Նույնը չի կարելի ասել ոչ Շանթի և ոչ էլ Շանթի տերերի մասին։ Ինչ եմ այս մասին խոսում, եթե Շանթը իրեն համարում է մարդ և ինքը ինչ-որ բան է կատարել, ապա
պայմանավորված մլիցեքի դեմը փայտը վերցնելով, մասկան հագնելով, մերկու հատ խփելով, դրանց հետո քաղաքական գործիչ կոչվելը դա շատ քիչ է, որ քեզ համար ես քաղաքական գործիչ։ Եվ նա, որ նրանք միայն Պուտինին են ծառայում, եթե նրանք ծառայում էին միայն Պուտինին սրանք, ապա նրանք Պուտինին պետք է ասեին, դե մենք էլ զարգացնում ենք մեր երկիրը, համ շատ օգուտ կստանանք դրանից, համ էլ մենք կլինենք, ոնց որ դու ես 20-քանի տարի, մենք էլ կլինենք այդքան Հայաստանի տերը։ Բայց այստեղ Շանթը սխալվում է, ոչ միայն սխալվում է, նա իր խաղն է խաղում։ Սրանք ունեն մի քանի տեր, նորից կրկնություն չլինի ասելը, Լևոնը նրանց տալիս է այլ հրահանգներ, Մասադից ստացած, Մասոններից ստացած, Պուտինը տալիս է այս երեքին այլ հրահանգներ, և նրանք խառը կատարում են այդ բոլոր հրահանգները։ Այսինքն Պուտինը այստեղ միայնակ տերը չէ Հայաստանի, և հիշենք, Հայաստանում ամերիկյան դեսպանատունը ամենամեծն է, որտեղից Նիկոլա ամեն օր ստանում էր գրություն և կատարում այդ գրությունները։ Ճիշտ է, Պուտինի ձեռքով քանդվեց Արցախը, այստեղ Պուտինն էր գլխավոր դերակատարը, և դրա համար նրան այս հարցով պետք է նաև պատժվի, պետք է պատժվի, և դա կարվի միայն Նիկոլի ընտանիքի փրկության միակ եղանակը և Հայաստանի պատիվը բերելու միակ եղանակն է ընդհանրապես հրաժարվել Պուտինյան Կրեմլյան Ռուսաստանից և միևնույն ժամանակ խաղաքարտերով բացել Պուտինի բոլոր կեղտոտությունները, որպեսզի Ղազախստան, Բելարուս և այլն նույնպես հասկանան, ում հետ իրենք գործ ունեն։ Նրանք լավ էլ գիտեն, բայց ավելի պարզ ասելուց հետո Ռուսաստանին դնում են ավելի մեծ տուպիկի առաջ։ Դա կլինի Պուտինի մահը Ռուսաստանում։ Նիկոլը կամ ինքն է զոհասեղանին, կամ Պուտինին է դնում զոհասեղանին, համաշխարհային զոհասեղանին, և միևնույն ժամանակ փրկում այս երեքի հետևը։ Սա է միակ ձևը, որ պետք է այսօր Նիկոլ Փաշինյան կոչված այս հոգեկան հիվանդը կատարի։ Նախ ոչ թե Դոդի Գագո և այլն դրանց սկսի բերդերը լսնել, այլ մի անգամից նախ մի քանի շապատվա գործ է դա Անգլիայի, Ամերիկայի հետ, Ամերիկայի, ոչ թե Անգլիայի հետ, նա չի կարող, Ամերիկայի Եվրոմիության հետ ամբողջ հարցերը պարզելուց հետո միանգամից առանց ռուսներին զգուշացնելու սկանդինավյան խաղապահները բերել են Արցախի և Զանգեզուրում շարել, և ռուսերին ասել ստեսցիոն։ Ստեսցիոն, մենք շնորհակալ ենք ձեր բարեկամությունից, և այլևս չենք ուզում ձեր այդ բարեկամություն անել։ Ոչ թե ռուս ազգի հետ չենք ցանկանում, կամ Ռուսաստանը բնակ ազգերի, այլ Կրեմլյան Պուտինյան Ռուսաստանի հետ մենք ցանկություն չունենք բարեկամության, քանի որ դա կեղծիկ և կեղտոտություն է։ Պուտինը ինքը տեղով, այդ ջհուդ սրիկան ինքը տեղով ամենատականք անձնավորություններից մեկն է աշխարհում, և որ Պրինց Չարլզը արտասանեց, որ Պուտինը լինելու է 21-րդ դարի Հիտլեր, այսինքն նրանք պատրաստում են նրան, որ բոլորին փուռը տա։ Ճիշտ է, Պուտինը կամ Էրդողանը կամ Ալիևը նրանք չեն կարող մի սանտիմետր հող վերցնեին, եթե Անգլիան թույլ չտար։ Այստեղ հարցը դա չէ, այստեղ հարցը նա է, որ ում են հրաման տվել, կարող էր հրաժարվել այդպիսի ստոր հրահանգից և կատարեր ավելի նուրբ հրահանգ, ոչ թե այդպիսի ստոր և ստորացներ աշխարհի առաջ հայերին, և միևնույն ժամանակ Նիկոլ կոչված այդքան ստորանալ։ Դրա համար խեղ կատակները 55%-ը, որ այսօր ընտրել եք այս տականքին, պետք է ստիպեք, որ նաև գնա այդ քայլին։ Այլ ճանապարհ, նախ պետք է փրկել պատիվը, հետո փրկել հողակտորը։ Իսկ Սամվել Բաբայանը, ճիշտ է, նրա Շանթի, Լևոն և այլը, նրանց պլանկան չի մոտենում ոչ մեկի, նաև որի զրուցները ես լսում եմ, ոչ մեկի պլանկան նույնիսկ չի մոտենում այստեղ, նրանք չեն հասկանում նշաձողի այս մասը, թե ովքեր են այստեղ, և
իրականում ինչ է կատարում, որպեսի խաղը ավելի նորմալ խաղան, բայց նա որպես հմուտ զինվորական, մենք այդ հարցերում կարող ենք օգնել նրան։ Մենք, ես նույնպես, Հայաստանում ոչ մի պաշտոն, ոչ մի գործ մենք չենք ցանկանում ունենալ, ոչ թե եթե ասեք կհրաժարվենք, անմիջապես հիմա հրաժարվում ենք, չենք ցանկանա և չենք ցանկանում, չենք էլ ունենալու։ Երկրորդը, մենք կարող ենք միայն հեռահար օգնել Սամվել Բաբայանի նման մարդուն, ոչ թե այլոց, որոնք Շանթի նման են, կամ Խզմալյանի, կամ այն Ամերիկայի քաղաքագետի տղեն, կամ մյուսները, բոլորին չշեշտեմ, կամ ժուրնալիստներ, կամ քաղաքագետներ, քաղաքաբաններ, քաղաքական գործիչներ, որոնք բոլորը աղպակույտ են, ուրիշ ոչինչ իրենցից չեն ներկայացնում։ Կա աշխարհում մեկ պարս և հասարակ օրենք։ Կա աշխարհի Տեր, Տիրոջ ընտանիք, սա ընտանիքն է ամբողջ, որոնք զգում են աշխարհը։ Անգլիայում, Շվեդիա, Նորվեգիա և այլ երկրներում տեղադրված ինստիտուտներին տրվում է հրահանգ 1000 տարվա կտրվածքով, 100 տարվա կտրվածքով, 50 տարվա, 20 տարվա, 10 տարվա, 1 տարվա կտրվածքով, և այս ինստիտուտները կատարելով ուղարկում են սրանց, այստեղ նաև այլ պալատներ, քաղաքական, տնտեսական և այլն, և այլն, ռազմական և այլն, նրանք այդ բոլորը կատարում են, միևնույն ժամանակ իջեցնում են պետությունների համապատասխան մարդկանց արդեն սրանք, թե ով ինչ պետք է կատարի, և մնացած ոչխարությունը, 7 միլիարդ մարդկությունը կատարում է այդ ամենը։ Սա եթե նրանք չեն հասկանում, ապա նրանց Սամվելին մենք կարող ենք այդ հարցում օգնել, իսկ այս մնացածը միայն պարտավոր են այդքանը կատարել։ Եվ դրանց հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանը կհամարձակվի և դուրս կգա Կրեմլյան Պուտինի դեմ և Հայաստանից կհեռացնի ռուսական բոլոր բազաները և միևնույն ժամանակ սկանդինավյան զորքը կկանգնի Արցախի և Հայաստանի սահմանին, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով, Լևոն Տեր-Պետրոսյան, Նիկոլ Փաշինյան և բոլոր աղպակույտը այդ 200 ընտանիքները, գումարները բոլորը վար կդնեն, կվերցնեն, կտրվի նրանց որոշակի գումար, կամ կմնան Հայաստանում, կամ կհեռանան Հայաստանից։ Այսպես թե այնպես նրանց ճակատագիրը միայն սատկելն է, նրանց տերերի կողմից, թե հայերի կողմից, իսկ եթե նրանք կատարեն հայերի այդ ցանկությունը, ապա կարող են Հայաստանում ազատ ապրել և գոյատևել, ինչպես նաև համբարձված Ռիտա Սարգսյանը կարող է հետ վերադառնալ իր կատարած չարիքները, մոռանանք և բնակվի Հայաստանում։ Այսքան։